Ես նոյակ, չէ՞։ Ես ո՞վ է իրանց ասել։ Ես մարդն էլի սկսեց ինձ վախեցնել։ Նրան տեսնելով ամեն անգամ մի անբացատրելի վախ եմ ապրում։ Ոնց որ ուզենամ ես մարդուց հեռու լինել։ Չգիտեմ նոյ ջան, դեռս վիճակը անկայուն է։ Դուք մի անալիստացեք, կարևորը, որ նա արդեն այստեղ ամեն հետ է, կարևորը, որ նա ողջա, մնացած արդեն ընդամենը ժամանակի խնդիրը։ Հենց դա մենք ենք ասում։ Պաստորեն, այսքան շուտ ասել եք։ Հա, ապր, հենց իմացանք առաջ հրեսով թրակ եկանք նոյ ջան։ Պարզը։ Իսկ Էլենի մոտ մտնել կարելի է։ Միայն հարազատները։ Պարզ։ Ես մարդն ինձ վրա ազդում եմ։